Սիվիլնետ Արցանց հեռուստատեսություն Մարիա Եղեզարյանը հարցնում է. Պարոն վարչապետ, օրերս շեպազրույցի ժամանակ դուք հայտարարեցիք, որ եթե այս տեմպերով շարունակենք, կհասնենք Իտալիայի ցուցանիշին։ Ըստ պատգամավոր Արման Բաբաջանյանի, բժիշկները մտահոգություն ունեն, որ առաջիկայում մահերը լինելու են տանը։ Արդյոք իրավիճակը վերահսկողությունից դուրս է եկել, և եթե այո, ինչ է արվում այն կառավարելի դարձնելու ուղղությամբ։ Արդյոք կառավարությունը կամ պարետատունը դիտարկում է արտակարգ դրության խստագույն ռեժիմ սահմանելու տարբերակը։ Գիտեք, նախ պարետատան և առողջապարետատան ամենավրյա քննարկումների ընթացքում առողջապահության նախարարությունը ներկայացնում է, թե վերակենդանացման մահճակալների ավելացման պրոցեսը ոնց է ընթանում, որովհետև ձեր նկարագրած դեպքը վերաբերվում է այն պարագային, երբ որ վերակենդանացման բաժանմունքի ենթակա հիվանդի համար ազատ վերակենդանացման մահճակալ չգտնվի, և նախարարը արդեն իսկ նշեց, որ դա շատ լարված ենք մենք աշխատում, բայց նաև ամենօրյա աշխատանք է տարվում տարբեր բուժ հաստատությունների հետ, որպեսզի վերակենդանացման տեղերը ավելացնեն։ Ես կարծում եմ նախարարը կունենա բան ասելու դրա հետ կապված, թե համեցեք։ Շնորհակալություն, վերջի օրերին արդեն փոքր ավելացումներ ունեցել ենք, խոսքը Արտաշատի բժշկական կենտրոնի մասն է և օրթոպեդիա և վնասվածքաբանության գիտական կենտրոնի մասին, սակայն 3 խոշոր ավելացումներ ենք ունենալու հերթականությամբ, մեկը Աստղիկ բժշկական կենտրոնում մոտավորապես 20 ռեանիմացիոն մահճակալ և ևս 20 ինտենսիվ թերապիայի մահճակալ, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում մոտ 50 ռեանիմացիոն մահճակալ և Էրեբունի բժշկական կենտրոն մոտավորապես 45-50 ռեանիմացիոն մահճակալ, և այդ գործողությունները կախված են լինելու իհարկե վարակի տարածման տեմպից, և ես չեմ կիսում անկեղծ ասած պարոն Բաբաջանյանի այն կարծիքը, որ շուտով մարդիկ տանը մնալու են և առանց բուժօգնության մահանալու են, և այդ իրավիճակը, ինչպես պարոն վարչապետը նշեց, ամենօրյա ռեժիմով գնահատվում է, և ըստ այդմ որոշում է քաղաքականությունը սահմանափակումների մասով, վարքագծի նոր կանոնների մասով, արդյոք կարիք կա ինչ-որ նոր բան անելու, թե չկա։ Երևի այսքանը, շնորհակալություն։ Իհարկե, գիտենք, որ լարված է իրավիճակը և պետք է հույս ունենանք, ամեն ինչ անում ենք, որ ճգնաժամ չունենանք, բայց հիվանդության առանձնահատկությունը նրանում է, որ ցավոք սրտի շատ հիվանդներ, ովքեր ինտենսիվ բժշկական օգնություն են ստանում, նրանք մահանում են, սա շատ ծանր հիվանդություն է և մեր խնդիրն է շատ լուրջ վերաբերվել դրան։ Ինչ վերաբերվում է երկրորդ տալիքի հետ կապված, ես բաց թողեցի ինչ-որ բան, երկրորդ տալիքը հենց դա էր, երբ որ դեպքերի որոշակի նվազումից հետո մենք կրկին ունենում ենք դեպքերի այսպիսի աճ, և պետք է առավելագույնը անենք այդ երկրորդ տալիքը հսկողության տակ առնելու համար, և այստեղ էլի ուղիղ ուզում եմ ասել, և կառավարության ջանքերը իհարկե առաջնային են, բայց այստեղ յուրաքանչյուր քաղաքացու անհատական պատասխանատվությունը շատ բան է որոշում, և ես համոզված եմ, որ մեր քաղաքացիները անհատական բարձր պատասխանատվություն կցուցաբերեն։ Շնորհակալ եմ այսօր այսքանը։